Amazing Local Yerevan 2025։ Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետ Սթայլի շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք տարվա ամենասպասված բիզնես նեթվորքինգ միջոցառմանը։ LinkedIn Local Երևանը արդեն երկրորդ տարին համախմբում է բիզնես համայնքին, գործարարների, հիմնադիր և գործարար տնօրենների, ինչպես նաև թոփ մենեջերների։ Տարբեր երկրներում հաջողությամբ իրականացված բիզնես նեթվորքինգի այս ձևաչափը Հայաստանում առաջին անգամ ներկայացվեց անցյալ տարի, իսկ այժմ անցյալ տարվա հաջողված փորձի հիման վրա այն վերադառնում է համալրված գործիքակազմով։ Այս տարի մենք պահպանել ենք բոլոր լավագույն գործիքներն ու փորձը, ավելացրել ենք մենթորների հատված, ունենալու ենք հատուկ հատված, որտեղ տարբեր ոլորտներում կայացած մարդիկ կիսվելու են իրենց փորձով, իրենց հաջողություններով, եւ ավելացրել ենք նաեւ դիվանագետների ներկայացվածություն, ունենք ներկայացուցիչներ ԱՄՆ-ի, Չեխիայի, Բելգիայի եւ Իսպանիայի դեսպանությունների, դեսպանների մակարդակով եւ ատաշեների մակարդակով տնտեսական։ Թվում է, որ ապրում ենք Հայաստանում, բոլորը բոլորին գիտենք ու մեկ ձեռքի ոնց որ հասանելիության տարածքում են, բայց իրականում այդպես չի, հատկապես ավելի բազմազբաղ մարդկանց համար։ Հիմա մենք մի քանի հարյուր բազմազբաղ մարդկանց հավաքագրել ենք մի տեղ, որպեսզի լրացուցիչ սիներգիա ստեղծենք։ LinkedIn Local Երևանը նպատակաուղղված է գործարար միջավայրում արդյունավետ նեթվորքինգի զարգացմանը, որտեղ յուրաքանչյուր մասնակից հնարավորություն է ունենալու հանդիպելու ոլորտի լավագույնների հետ և կիսվել նորարար գաղափարներով։ Ամբողջ միջոցառումը լինելու է նեթվորքինգի շուրջ եւ առանձնահատկությունը հենց կայանում է նրանում, որ մենք մի հարկի տակ հավաքել ենք գործարարների, ովքեր կարողանալու են փորձի փոխանակում անել եւ կարողանան նեթվորքինգ անել, այն ինչը որ կարծում եմ բիզնեսում ամենակարևոր տարրերից մեկն է հանդիսանում։ Մշակութային առումով ստեղ եւ դրսում տարբերվում է, սրա մասին բազմիցս խոսել եմ, բայց ամենակարևոր բաներից մեկը երևի որ առանձնացնեմ, մենք առաջին հայացքից շփվող ենք թվում, բայց մենք շփվում ենք այն մարդկանց հետ, ում հետ արդեն ծանոթ ենք։ Այսինքն ցանկացած միջավայրում խումբ-խումբ մարդիկ կանգնում են եւ շփվում են այն մարդիկ, ովքեր որ մինչ այդ եւս ծանոթ են եղել։ Իսկ դրսում ընդհակառակը, երբ որ մարդիկ ինչ-որ նմանատիպ միջոցառումների են մասնակցում, միանգամից փնտրում են մարդկանց, ովքեր որ անծանոթ են եւ նոր պետք է ծանոթանան։ Սա թերևս իմ նկատած ամենակարևոր առանձնահատկություններից մեկն է, այն ինչ որ մենք դրսից փորձել ենք բերենք եւ հայկական բիզնես միջավայրում այս մշակույթը նույնպես ձևավորել, բերել, ուժեղացնել, ամրապնդել, որովհետեւ սա կարծում եմ շատ կարևոր է։ Իմ փորձից առանձնացնել եմ այն, թե ինչպես կարելի է երազը դարձնել բիզնես մտածելակերպ։ Այն երազը, որը դու օդի մեջ տեսնում ես, դու պատկերացնում ես, թե ինչ կարող է դա լինել, բայց երբ արդեն փորձում ես դարձնել բիզնես պրոդուկտ, դա բավականին երկար ճանապարհ է եւ իմ փորձի արդյունքում կան գործիքները, որոնք որ կօգնեն եւ այսօր այստեղ ներկա գտնվող մարդկանց, եւ նաեւ ապագայում օգնելու է մեր ընկերությանը։ Սերտիֆիկացման գործընթացը իրականացվել է ամերիկյան Accurate ISO կազմակերպության կողմից, որի գլխավոր գրասենյակը գտնվում է Լոնդոնում։ Այսինքն այս սերտիֆիկատը, որ հիմա ես մեծ սիրով եւ ուրախությամբ փոխանցում եմ Գոռին եւ Էմիլին, հավաստում է, որ իրենց մարքեթինգային ծառայությունների, այդ ոլորտում նախաձեռնված բոլոր դասընթացների մեթոդաբանությունը բազավորված է որակի կառավարման համակարգի ISO 9001 ստանդարտի հիման վրա։ Սովորաբար բիզնեսմենները իրար հետ լինում են մրցակիցներ կամ լսած են լինում մեկը մյուսի մասին։ Հենց այստեղ իրանք մրցակիցներից դառնում են գործընկերներ։ Այսինքն հանդիպում ես մարդկանց, ում հետ դու կարող ես վաղը ինչ-որ նոր պրոյեկտ սկսել։ Այդ առումով LinkedIn Locals Երևանը շատ օգտակար է լիքը կապերի, նոր ծանոթների, ուղղակի լավ ժամանակ անցկացնելու համար։ Նման հանդիպումները, որ կազմակերպվում է տարբեր համայնքների կողմից, գործարար աշխարհին շատ մեծ հնարավորություն է տալիս նոր հարաբերություններ ստեղծել, նոր կապեր ու նոր միջավայր ձևավորել։ Նախ առաջինը փորձի մեծ փոխանակում է լինում, որը որ կարողանում ես օգտագործել քո բիզնեսում։ Առհասարակ Հայաստանում հայկական տնտեսության ձևավորման ու կայացման համար ինքը շատ կարևոր գործոն է։ LinkedIn Local Երևանը երկրորդ անգամ է միջոցառումը կազմակերպում, մեկը անցած տարի, մեկը այս տարի։ Նմանը չունեցող միջոցառում է, մաղթում եմ նորանոր ձեռքբերումներ, ցանկանում ենք, որ այնպես լինի, որ այս միջոցառումը լինի հաջորդը շատ ավելի մեծ, ավելի մարդաշատ, ավելի ներգրաված լինեն նոր, ավելի նոր գործարարներ։ Բիզնեսը ինչ է, մարդկանց կապեր, մարդկանց հնարավորություններ, գիտելիք, փորձառություն ու երբ որ մաթեմատիկայի մեկին գումարած մեկ սովորաբար երկուս է լինում, մարդկանց պարագայում մեկին գումարած մեկ լինում 11, 111 եւ այլն։ Այս պարագայում հենց իրականում, եթե միջոցառման տեսանկյունից խոսենք, այս նմանատիպ միջոցառումները իդեալական հնարավորություն են փորձը կիսելու, իրականում կիսել բառը հենց դրա մասին է։ Ես արդեն երկրորդ անգամ եմ մասնակցում ու այն ծանոթությունները, որ հաստատել եմ նմանատիպ միջոցառումներ, իրենք երկարատև են, իրենք կայուն են, իրենք փոխշահավետ են։ Ընդհանրապես իմ ձևակերպման բիզնեսմենը հենց այն մարդն է, որ կարողանում է ստեղծել կապեր, շրջապատ, եւ սա հենց այդ հնարավորություններից մեկն է։ Մի քանի ժամ է ընդամենը այստեղ ենք, արդեն 3 գործնական քննարկում եղավ, որից մեկը արդեն հաստատ սկսելու ենք, այնպես որ գործարարությունը հենց ստեղից է սկսում, networking-ից, իսկ սա շատ լայն հնարավորություն է այդ networking-ը ստեղծել։ Միջազգային նեթվորքինգի մեթոդաբանության կիրառմամբ միջոցառումը հնարավորություն է տալիս նոր, իմաստալից կապերի, գործընկերությունների եւ համագործակցությունների ձևավորման համար։ Սուսաննա Գևորգյան, Կարեն Եփրեմյան, Ելագետ լրատվական։